ես առնվազն մի քանի դեպք գիտեմ, որ 5 տարի մասնագետների հետ խոսելուց հետո ասում են, բայց ինչի՞ էսքան ժամանակ կորցրինք դրա վրա։ Եվ էլ չեմ ասում, որ հիմա կան, էլ եմ ասում, վաղ կարող է մի հատ նոր տեխնոլոգիայի հայտ գա։ Եվ ցավոք սրտի կարող է պարզվի, որ Հայաստանում չկա մասնագետ, որը մեզ բացատրի, թե այդ ինչ տեխնոլոգիա է։ Մենք էս իրականության հետ պետք է առնչվենք։ Հետևաբար, եթե մի հատ կա երկիր, որտեղ անվտանգության և մնացած ամեն ինչի ստանդարտները մեզնից 10 անգամ բարձր են, մենք կարող ենք խնդրել, ասել մի հատ կթողեք մեզ գանգնային, կամ կարող է դուք ձեր մասնագետին մեզ տակ կան, մեզ բացատրեն, թե ինչը ինչոցը։ Ես ձեզ ուզում եմ մի պարս օրինակ վերեմ, չգիտեմ, ամոթ լինի դա խոստովանել, թե ամոթ չլինի, բայց ես դա պետք է ասեմ։ 2018 թվականից մեր օրակարգումա թվայնացման հարցը։ Եվ ես տասնյակ խորհրդակցություններ եմ արել, մի նպատակով, ես մեր բոլոր մասնագետներին խնդրել եմ, ասել եմ, ինձ բացատրեք թվայնացումը ի՞նչ է և ինչի համար է։ Ես 10 եմ ասում, դուք 20 հասկացեք։ Ես այդ բոլոր խորհրդակցություններից ամենայն հարգանքով բոլորին և ներողություն խնդրելով, դուս եմ եկել դմբրած և հասկանալով, որ ես էլի ոչինչ չհասկացա։ Եվ վերջը ի վերջո ասել եմ, լավ, տարբերակ չկա այս հարցի պատասխանը ձևակերպելու մի էջի վրա, որովհետև պատասխանները կա։ Ամեն հարցի պատասխանը 22 հատորյակ է, այն մեզ հայտնի ֆորմատով։ Վերջը ինչ որոշեցինք, ասենք լսենք, որն է առաջատար երկիրը թվայնացման ոլորտում։ Ասին Էստոնիան։ Ասենք կարող է հնարավոր է Էստոնիայից մարդ հրավիրել, ով կա բացատրի, թե թվայնացումը ինչ է։ Ասին, հա, կենտրոնական բանկը նախաձեռնությունը վերցրեց և հրավիրեց այն մարդկանց, ովքեր առաջնորդել են Էստոնիայում թվայնացումը։ Այդ մարդիկ եկան, նստեցին, ես մեր ներքևի դահլիճում, աստի հարգելիներ, ես մի հարց ունեմ, խնդրում եմ բացատրեք ինչ է թվայնացումը։ Մի ժամում այդ մարդիկ բացատրեցին ինչ է թվայնացումը, և ես այլևս որևէ հարց չունեի, և ներկաները։ Եվ սա իրողություն է։ Եվ սա իրողություն է։ Ուրիշ օրինակ կարող ենք վերել, կարող ենք վերել ակադեմիական քաղաքի օրինակը, թե լավ էր, մենք շուտ գլխի ընկանք, որ այն 22 խորհրդակցությունը պետք է մոնտաժ անել, բաց թողել։ Եվ մի ընդամենը մի քանի խորհրդակցության արդյունքում հիմա մեր գործընկերները, հույս ունեմ, ամեն ինչ նորմալ կգնա, իրանք այդ պրոյեկտը դնում են մի մեր խնդրանքով, մի ռելսերի վրա, որ հետո, որ ուզեն անկել չիրականացնենք, չենք կարա։ Որտև գնացքը արդեն գնացել է, հիմա ակադեմիական քաղաքի գնացքը գնացել է, էլ այդ գնացքը կանգնացնել չի լինի։ Եվ աշխատանքի մեթոդը էս է, մենք ամեն ինչը, միջև ուզում ենք տեղից պոկել, հակաշում ենք, քաշքշում ենք, շաղկամը չենք կարող ի վերջո հանենք։ Դրա համար պետք է չէ, լավ չի, որ սենց է, բայց առաջին բանը պետք է խոստովանել, որ սա մեր իրողությունն է, ժողովուրդ ջան, բոլոր ոլորտներում, պետք է սա խոստովանենք, պետք է խոսա ամոթ չի, եթե նույնիսկ ամոթ է, այսօր չխոստովանենք, վաղը ավելի ամոթ է ալնելու, այն մյուս օրը ավելի ամոթ է ալնելու։ Հետևաբար մենք պետք է գնանք այս ճանապարհով։